ես բաց շատ վայր մայր եմ, ամպարոյական։ Գնում ա գիշեր, լուսասնում ես չի գիտեմ որտեղ ինչ, ասում ա աշխատանքի է։ Ես բոլորը քու քրոջ պատճառով եմ։ Նրանց նպատակն էն ա, որ ինձ, աղբորս, քրոջս վերացնել, այդ տունը կյանքում չի դառնա, հասարակած տուն չի եղել, չի էլ դառնա։ Երեխա չեմ, քոնը չեմ։ Ուղեղ արդեն ավլադա։ Քո երեխան անտարում ինչ արել, քեզ ամոթ չի։ Ի վերջո դա ինքնին աբսուրդ է։ Քտես քատտակ ծեզես խալադելնիկը բացես սառը ջուրը լցես երեխու գլխի։ Լրի վես գուշե։ Դեր փոխարեն ես լնեի աշխարի այն վատ բաները կասեի։ Դեր հարցերը լույս բաց։ Լսի դու ասում։ Ավ ինչ ուզում եմ ադի։ Չի կարող նա։ Մանկության անավարտ էսկիզը երկու սկանդալային թողարկման ոչ պակաս սկանդալային շարունակությունը այսօր երեկոյան բաց չթողնեք երկրի գլխավոր թողշում։